Ինչքան դժվար ժամանակներում ենք ապրում, ինչքան ծանր ժամանակներ ապրեցինք, ու դեռ վերջը չի երևում։ Մտահոգություններ, ընկճվածություն, ինչի էսպես պիտի լիներ։ Ինչի առաջինը Քրիստոսին ընդունած ժողովուրդը, ազգը պիտի անտեսված լիներ ողջ աշխարհի կողմից։ Թվում է, թե բոլորը մտահոգ էին, ամեն մեկը իր դերում եղավ, արևմուտք, արևելք, բայց արդյունքում, եթե ինչ-որ միտեղ մի հատ փոքրիկ շուն ասատվում, ամբողջ աշխարհը կարա բարձրաձայնի, հեռուստատեսությամբ ելույթ ունենան, ասեն ես ինչ մարդը, տեսեք ինչ անում այս կենդանում, բայց առաջինը հայոց այս հայ ժողովրդին, որը ունեց Քրիստոսին իր մեջ, հանկարծ անտեսնեց։ Ու եկավ փաստ, որ փաստորեն ոչ թե մենք առաջի քրիստոնյա ազգ ենք մնացել ողջ աշխարհում, այլ միակ ենք մնացել ողջ աշխարհում։ Իրոք միակը։ Ինչն էր պատճառը։ Ինչ են հողերը, են եկեղեցիներ, են սրբավայրերը, որոնք 90-ական թվականներին սրբացվեց մեր որդիների ու քույրերի արյունով, հանկարծ հանձնվեց թշնամին։ Վերջը որն է լինելու, ինչա սպասում ես ազգին։ Նույն հարցը տվեցին մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին, ասելով վարդապետ, բա մեր վերջը ո՞նց է լինելու։ Տերը պատասխանեց. իսկ դուք գիտեք սկիզբը, որ վերջն եք ընտրում։ Որովհետև որտեղ սկիզբն է, այնտեղ էլ վերջն է լինելու։ Շատ խորը խոսք է, որտեղ սկիզբն է, այնտեղ էլ վերջն է լինելու։ Փորձենք գնանք սկիզբ։ Տերը արարեց մարդուն Եդեմական այգում 4 գետերի երկրում։ Եփրատ, Տիգրիս, Փիսոն, Գեհոն ու այնտեղ մարդուն դրեց։ Սակայն մեղքի պատճառով այնուհետև վտարեց այդ մարդուն։ Չզղջաց այդ մարդը սկզբում, երբ որ Տերը հարցրեց ինչի կերար խնձորը, ու 3 անգամ Տիրոջը պետք էր միայն, որ ասի ների Տեր, մեղա են գալիս ու ապաշխարեր, սակայն ամենավերջին պահին անգամ ամենամեծագույն մեղքը գործեց, ասեց քո տված կինը ինձ գայթակղեց։ Այսինքն իր մեղքերի պատճառով մեղադրեց Աստծուն։ Այսօր փաստ ես շրջում եմ իմ քույրերով ու եղբայրներով ողջ Հայաստանի տարածքում, կան մարդիկ, որոնք մեղադրում են Աստծուն։ Ինչի համար։ Մի հատ նայենք մեզ, ուր ենք հասել մենք։ Ամեն ինչ Տերը մեզ համար արեց, որպեսզի դարձի գա։ Ամեն ինչ։ Գնանք նորից սկիզբ, Մելքիսեդեկով։ Երբ որ եկավ ու տիեզերական այդ հզոր
անձը Աստվածաշնչում փորձեց ցույց տա, թե ով է ինքը։ Սակայն մարդը չճանաչեց տիեզերականը։ Իր մեղքերի պատճառով միայն նրան ճանաչեց մեծագույնը Աբրահամը ու նրան 10-րդ մատուցեց։ 10-րդ մատուցեց նրան, որը որ ըստ Պողոս առաքյալի ասում էր ոչ հայր ունի, ոչ մայր, ոչ օրերի սկիզբ ու ոչ օրերի վերջ։ Ով էր նա։ Ու ամբողջական տիեզերական այդ անձին մեղավոր մարդը չճանաչեց։ Տեսնելով սա, Տերը որոշեց, որ մարմնային մարդ անի որպես քահանայապետ, ոչ տիեզերական, որպեսզի մարդը ճանաչի իր ձայնը։ Ու Տերը Ահարոնին կարգեց քահանայապետ, որ ամբողջությամբ մարմնային էր։ Սակայն եկեք տեսեք, որ այստեղ է մարդը մարմնայինը հասկացավ, բայց չընկալեց տիեզերական։ Այսինքն ինչ էր պետք։ Պետք էր մեկը, որը կապողողակ լիներ մարդկությանը տիեզերքի հետ։ Ու Տերը երրորդ քահանայապետին ուղարկեց, ու այդ քահանայապետը հենց ինքը դարձավ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը մարդից ծնվեց, սակայն օծվեց հորից, այսինքն մարդ տիեզերականով։ Ինչպես մեր այս սուրբ եկեղեցիները, որ գմբեթը խորհրդանշում են Տեր Հիսուս Քրիստոսը, երկիրը կապող տիեզերքի։ Նա եկավ, մարմնի մեջ մտավ, այս ողջ տիեզերքի կրակը, մարմինը չայրեց, ինքը լինելով հուր կրակ, մարմինը չայրեց ու մարմնից ծնվեց։ Ինչպես մի մեղքով մարդը արտաքսվեց, մի մարդը արտաքսվեց դրախտից, այնպես էլ մի մարդով Տերը հաղթել տվեց այս մեղքի։ Տերը իր մահով մահին հաղթեց։ Ինչպես ցորենի հատիկը երբ գցում ենք հողի մեջ, մինչև այդ ցորենի հատիկը չի մահանում, ցորենը չի լինում։ Տերը իր մարմնով, իր մահով մահին հաղթեց։ Այսօր մենք հայ ժողովուրդս, որ առաջինը Հուդայի մեջ լույս աշխարհ եկավ մեր Տերը, ու իր մահով մեզ հարություն առնել տվեց, մենք պարտավոր ենք մեր մարմնով ապրել հանուն, գոյատևել ու գործել ու մահանալ հանուն Տիրոջ փառքի։ Նա իր կյանքը տվեց մեզ համար, մենք էլ մեր կյանքը պիտի տանք մեր Տիրոջ փառքի համար։ Առաջի ազգն ենք նաև, ով պետականորեն պայքարեց հանուն Քրիստոսի։ Ավարայի ճակատամարտը հիշենք։ Վարդան Մամիկոնյանին ու Ղևոն Երեցին հիշենք։ Ասեմ նաև, որ Քրիստոսից հետո մեր թշնամին տեսավ, որ մեր արտաքին պատերը շատ անառիկ են ու մուտք չկա, նա մեր մեջ փորձեց մտնել։ Որտեղ որ հոգին էր գործում։ Որովհետև երբ որ Տերը եկավ, մեր մարմինը ենթարկացրեց հոգու։ Ինչպես առաքյալն ասում, այնինչ որ մարմինս ա ուզում, հոգիս չի ուզում, այնինչ հոգիս ա ուզում, մարմինս չի ուզում։ Ինչ էր պետք, որ Տերը 40 օր գնա անապատ, մարմինը տկարացնի, մարմինը ենթարկացնի իր հոգուն և այդ հզոր հոգով ու ենթարկված մարմնով
դուրս գա ճակատամարտի։ Ու թշնամին տեսնելով, որ մենք արդեն մարմնապեսել ենք ինք, որովհետև այդ նույն մարմինը ոտի հանեց Տերը, որը որ մեղք է գործել։ Նա փորձեց մտնի մեր մեջ տրոյական ձիու նման։ Եթե մենք պատմությունը կարդանք, մենք կտեսնենք, որ Հավարյանի ճակատամարտը հեչ էլ այդքան պարսիկների ու հայերի մեջ չի եղել։ Ուղղակի գործող ուժը մի փոքր պարսիկների կողմն է եղել, բայց հիմնական կռիվը եղել է մեր մեջի զավակների մեջ, մեր եղբայրների ու քույրերի մեջ, որոնք որ ընդունել էին լույսը և որոնք չընդունեցին լույսը։ Հիշենք Վասակ Մամիկոնյանը։ Ու դարեր շարունակ մեր մեջից է պայքարը եղել։ Երբ որ 90-ական թվականներին Արցախյան պատերազմը եղավ, անօրենը մեր մեջ չէր մտել։ Դրա համար մենք այդքան հզոր էինք։ Հզոր էինք ոչ թե զենքով, հզոր էինք ոչ թե մեր աղոթքով, նույնիսկ ես վստահ եմ, որ այն ժամանակ շատ մեր հայրենիներ հայրները չգիտեին։ Բայց ինչի էսպես եղավ, ինչի հաղթեցին։ Այն ժամանակ բոլորը հասկացան, որ Տերը մեզ առաջնորդեց, սպիտակ խաչերով։ Ու այն ժամանակ բարձրականչում էին, ոչում էին, որ Տերը մեզ հաղթանակ պարգևեց։ Հետո երբ որ արդեն այս պատերազմը վերջացավ, հանկարծ անօրենը մտավ մեր մեջ ու հպարտությունով։ Մենք հաղթեցինք։ Տերը հաղթանակեց մեզնով, բառակապակցությունը վերածվեց, մենք հաղթեցինք, փառք մեր բանակին։ Ուր կորավ Տերը, ինչի անտեսվեց, ինչի մեզ 70 տարվա գերության մեջ պահած Տերը, որը որ մաքրեց 88 թվականի շարժումից հետո, ու այն կեղտը, որ մենք հանեցինք մեր մեջից, աղոթք անելով Ղազանչեցոցում, դատարկ թողեցինք։ Իսկ մենք գիտենք, որ դատարկ չի լինի։ Կամ Տերն է բնակվելու, կամ նա։ Ու մենք մեր հպարտությամբ, մեր նախանձով, մեր կռապաշտությամբ նրան նորից ընդունեցինք մեր մեջ։ Մեղա չեկանք ազգովի, հպարտացանք։ Մեր գեներալները վերածվեցին կռապաշտների, որոնք որ արդեն վերևից նայեցին այս ազգին ու ժողովրդին ու ասեցին մենք ենք հաղթել պատերազմը, դրա համար մենք պիտի սենց ապրենք։ Մի հատ նայենք հիմիկվա ճակատամարտը, որտեղից թշնամին ներուժեց։ Դե թող հյուսիսից գա, այնտեղ որտեղ մեր հզոր պանցալի որդին է հրամանիք արել իր հավատքով։ Չկարողացավ։ Ինչի, որովհետև մաքրություն կար այնտեղ, այնտեղ ապաշխարություն կար։ Նայենք հարավ, ինչի այնտեղից ներխուժեց թշնամին, որովհետև այդ հողերում պղծություն կար արդեն։ Այդ հողերում որոշ գեներալներ իրենց սեփական բիզնեսն էին դրել ու այս ժողովրդի վրա ծախում էին այն բերքը, որը որ այս ժողովուրդը արյունով էր վաստակել։ Ու թշնամին զգաց, թե որտեղից իր տրոյական ձին պիտի մցնի։ Ժամանակն այն կետ ժողովուրդ, իմ սիրելի հավատացած ժողովուրդ, ազգովի պիտի ապաշխարենք։ Այս ժամանակահատվածը ինչքան էլ ծանր լինի, մեր շատ հայրեր ցանկացել են ապրել այս ժամանակահատվածում։ Շատ հայրեր, որովհետև Տիրոջ գալուստը շատ մոտ է։ Այս ժամանակաշրջանը հիմա հավասար է նրան, որ մի հղի գործումա ծննդաբերի ու այդ ցավերի մեջ է։ Ազգը, հայ ազգը պիտի ծննդաբերի տիեզերական ողջ լույսը պիտի սաղ աշխարհի սփռի ու դա սկսվելու է Գանձասարից։ Դրա համար ողջ հողերը գրավեցին, սակայն Տերը ողորմած ու Գանձասարը թույլ չտվեց, որ գրավեն։ Այնտեղից է սկսվելու։ Գանձասարից, որտեղ որ Հովհաննես Մկրտչի գլուխն է պահված։ Այն ինչ արեց Հովհաննես Մկրտիչը 2000 տարի առաջ,
այսօր գանձասարում Հովանես Մկրտչի գլուխն է դա անելու։ Երկու մարգարեները շուտով գալու են, քիչ ժամանակ է մնացել, ապաշխարենք ազգովին, աղոթենք, սկսենք մեզանից։ Չեք պատկերացնում ոնց է հոգիս ճչում, որ տեսնում եմ մեր եկեղեցիները այս օրերին ավելի շատ ամարտ։ Սկսենք մեզանից, հավատքով մտնենք։ Երբ որ մտնում ենք Աստծո տուն, ամբողջությամբ, սրտով, հոգով ու ողջ մարմնով նվիրվենք Տիրոջը։ Երբ որ մոտենում ենք Սուրբ հաղորդությանը, ամենայն երկյուղով մոտենանք, որովհետև այնտեղ պատարակված Տերն է։ Այնպես չլինի, որ Կիրակի օրը մոտենանք, հաղորդություն ստանանք ու 6 օր ապրենք աշխարհով ու հիշենք, որ 7-րդ օրը կգնանք ու կխնդրենք Տերը կների, այդպես չի լինում։ Չի լինում այդպես։ Այդպեսների մասին է ասել առաքյալը, որ շատերի համար հաղորդությունը կլինի դատապարտություն։ Երբ որ մենք ընդունում ենք մեր Տիրոջը մեր մեջ, պարտավոր ենք ողջ մեր կյանքը վերածենք Հիսուսին։ Ցավանք ուրիշի դժբախտություն, հասնենք նեղընկածին, հասնենք սովածին։ Մենք ինքներս Քրիստոս դառնանք, չփնտրենք ուրիշտեղ Քրիստոս, Քրիստոսը ձեր մեջ է։ Շատ բան կուզեի ձեզ ասել։ Ժամանակը մի քիչ է ձեզ չձանձրացնեմ, ազգովի ապաշխարը, այնքան մոտ է ժամանակը, սրտանց ապաշխարը, հարևանի ուրախությունը կիսենք իր հետ, հարևանի դժբախտությունը ու տխրությունը կիսենք իր հետ, հարևանի կամ որ եղբորը կողանցի պես սիրես, դու Քրիստոս դարձիր, այ երբ որ քայլ եք անում, մտածեք այդ պահին Քրիստոսը կաներ դա թե չէ, նոր արեք։ Երեկոյան, երբ որ ձեր գլուխը դնում եք ձեր բարձին, մի հատ մտածեք ամբողջ օրը ձեր անցկացրած, ինչ որ մեկին նեղացրած կա, առավոտյան վազեք մոտը կամ հենց չգնաց վազեք մոտը։ Այս դեպքում ու երեկոյան, որ ամոթ եք բարձրանում, մեր ազգի համար բարձրացն։ Այն հողերը, որ Տերը տեսավ, որ մենք չգնահատեցին, նորից սրբագործեց մեր որդիների արյունով ու պահեց արժանի զավակների համար։ Այդ հողերը հետ են վերադառնալու, բայց արդեն այն զավակների ուրախությունով, որոնք որ արժան են լինել Տիրոջը, որոնք որ կանգնելու են ու ասելու են, քեզ երկար էինք սպասել, Տեր ու Տերն ասելու է, դե եկեք ու իմ գրկում հանգստացեք։ Շուշիում նորից մեր դրոշն է բարձրանալու Տեր Հիսուս Քրիստոսով։ Դա մեզանից է կախված յուրաքանչյուրից, ինձանից, թե երբ, բայց դա լինելու է։ Ինչքան ազգովի ապաշխարեք ու միայն Կիրակի օր այս 2 ժամը չդարձնենք Քրիստոսին, այլ 7 օրն էլ նվիրենք Քրիստոսին մեր գործերով, այն ժամանակ կտեսնենք Տիրոջ փառքը։ Շատ գործեր ունենք, բոլորս։ Ես գիտեմ, գյուղի մի քիչ ծանոթ եմ, ուշին ծանոթ եմ, Մոհանավան, Կարփի, գիտեմ, որ բերքի ժամանակն է, նույնիսկ գիտեմ, որ բերքի ժամանակ մի փոքր եկեղեցիները ավելի քչանում են, 2 ժամ կղեք Տիրոջը ժողովուրդ։ Այդ բերքի օրհնությունը Տիրոջից է։ Մի ասեք, Տեր ջան, գործ ունեմ, գնամ անեմ, գամ հետո քեզ հիշեմ։ Ամեն ինչում հիշեք Տիրոջը նոր գործը։ Այդ վաղ կտեսնեք, կփչեք դուք ձեր ծառերը, թե չէ։ Այդ վաղ կտեսնեք դուք ձեր ծառերը, երբ որ մի ամիս չջրեք, բերքը ոնց կլինի։ Այդ վաղ կտեսնեք 5 անգամ պտղակեր ենք սրսկում, թե մի անգամ, թե դարապես չենք սրսկում, որովհետև այդ գործի թեժպային, եթե դուք Տիրոջը ապավինեք, Տերն էլ ձեր գործը չկտանի։ Պինդ եղեք ձեր հավատքի մեջ, ամուր եղեք, այսօր շատ հոգևորներ կան, որոնք որ մտնում են եկեղեցիներ կամ գալիս են դռնելու ու ձեր կարիքի համար ձեր դուրը ծեծում են, մի ծախեք ձեր հոգիները։ Ապաշխարենք ու ազգովի ամեն երեկո ազգի համար ու պինդ մնացեք ձեր հոգևոր հետ։ Աղոթք արեք ու ես ձեզ ասում եմ, շատ շուտով կտեսնեք այն ինչ որ
մեր հայրերը ուզում էին տեսնեն, բայց այսօր մենք ենք տեսնենք։ Թող Աստված ու զորություն տա Տեր Արամին, անչափ զգացված եմ նման հողի համար Տեր Արամ ջան, եւ թող Աստված ձեզ բոլորին ուժ ու կարողություն տա, որ իր գործը անեք։ Ամեն մեկը Քրիստոս դառնաք։ Փառք Հիսուս Քրիստոս։ Վստահ եմ, որ Տիրոջ խոսքի սերները ցանված են ձեր մեջ այսօր այս տարօրով։ Ինչ-որտեղ նաև պիտի ակնկալեմ, որ այդ սերները ցույց տան, եւ վստահ եմ, բանում են։ Մեր ժողովուրդը, չգիտեմ, ճակատագրի բերումով ասեմ, հենց ասեմ, ինչքան էլ որ նեղության մեջ լինի մեր զորությունը հենց նեղության մեջ վերազարդում է։ Աշխարհի այլ երկրների ժողովուրդը երկրի դրանով են պատողում։ Եվ մեր հայոց աշխարհում էլ չէ, ողմշակողների դենք վստահ եմ գիտեն, ասում են, գնանք այդ դեղին ոտը այրենք, վառենք, որ կանաչի աճի։ Այս պատերազմը բան ոնց է դեղին ոտի այրելու էր։ Բայց ես վստահ եմ, որ կանաչ աճելու է։ Մենք այլ ժողովուրդ ենք, ավելի հավատք, ավելի զորացած, Քրիստոսին ավելի մեր արժեքները վերաարժևորած։ Ես կուզեմ, որ մեր ազգի մեջ նմանատիպ զավակները բանջան շատ լինեն։ Ինչքան էլ ոչ ոգևորականը փոխի, բայց միայն էլ ոչ չի։ Մենք պետք է բոլորս համախմբված իրար ողջ սկիզբ ամեն ինչ ու այդ ժամանակ ունենանք այն երկիրը, որը որ մենք ենք ուզում, որը որ Աստված է։ Շնորհ, սեր եւ բարություն ձեզ։ Այժմ եւ միշտ եւ հավիտյան, հավիտյան։ Ամեն։